բոլոր վշտի հոգեվիճակը, ժամանակ եւ կենսական ուժեր է պահանջում, հոգեկան ուժեր է պահանջում, որպեսզի մարդիկ նորից շտկվեն, նորից զգան կյանքը իրեն դաշան փոփոխություններով, այդ նոր վիճակով։ Զոհի տարբեր տեսակներ կան։ Կան զոհեր, որոնք միանգամից այնքան են տապալվում, այնքան են ընկճվում, որ իրենք այն իսկական իմաստով զոհ են դառնում, չկա պայքարի մղում, ինքնագնահատականը ընկնում է, հավասարվում է հողերին, ու էլ չի բարձրանում, եւ այստեղ նույնիսկ տեղի ունենում մի շատ հետաքրքիր հոգեբանական երևույթ, որ կոչվում է հոգեբանական նույնացում ագրեսորի հետ, դահիճի հետ։ Այդ որ ասում են Ստոկհոլմյան սինդրոմ եւ այլն, հիմքում այս մեխանիզմն է դրված, որ գիտեք ինչ, եթե ինքը այդքան ուժեղ էր, որ ինձ այսպես տապալել է, հա, ջարդու փշուր է արել, արի կլինի ես գնամ դեպի ինքը, իրեն լավ ծառայեմ, հա, իր կողմն անցնեմ, որպեսզի ես նորից զոհ չդառնամ։ Այս շերտը մենք այսօրել ենք տեսնում, իրար հետ էին խոսում, ես ուղակի կողքից այսպես լսում էի, ասում են պիտի բերեն Ադրբեջանի դրոշ դնեն ստեղ, կգնում կբարենք։ Հայրենասիրությունը բացարձակապես գավառամտություն չէ, հա, եկեք սիրենք մեր հայրենիք, դա արժանապատվությունը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի եթերում հյուրընկալել ենք հայտնի հոգեբան, Զարթոն կուսակցության գործադիր մարմնի անդամ Կարինեն Նարչատյանին։ Բարև ձեզ, տիկին Նարչատյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ ընդգծված հրավերի համար։ Տիկին Նարչատյան, ուզում եմ խոսենք հոգեբանական երևույթների մասին։ Այսօր մեր հասարակությունը շուրջ 2 տարի է, ինչ բոլորս մի տեսակ ստրեսային վիճակում ենք։ Հետպատերազմյան այդ ստրեսը դեռևս հաղթահարել անհնար է, հաշվի առնելով, որ շարունակում ենք այսպես խաղաղ պայմաններում դեռ պատերազմել, ունենում ենք սահմանում պարբերաբար զոհեր, կրակոցներ, պարբերաբար գրեթե ամենօրյա ռեժիմով լսում ենք թշնամու նոր նկարտումների մասին, նա ցանկանում է արդեն ոչ միայն Արցախը, այլ Սևանը, Զանգեզուրը, Երևանը, հա, եւ այս իրավիճակում հետաքրքիր մի երևույթի հետ ենք բախվում, երբ հասարակությունը կարծես թե անտարբեր է ամեն ինչի հանդեպ։ Մենք հայ ազգը, որ միշտ պայքարող ենք, որ բոլորի մոտ պայքարող, արժանապատիվ հայ ազգի այսպես գենը կրող մարդիկ ենք, մի տեսակ մեր արժանապատվությունը կարծես մոռացել ենք մեր գենի մասին, թե ինչպիսի ազգ ենք, ինչպես են մեր պապերը պայքարել հանուն մի կտոր հողի համար, բայց մենք այսքան հողեր ենք, այսպես կարելի ասել, նվիրել թշնամուն, շարունակում ենք նվիրել թշնամին, այսօր կանգնած է նաև Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, եւ մենք մի տեսակ հոգեբանական այսպես ինչ վիճակում ենք, չեմ հասկանում ինչ վիճակում ենք, կուզենայի որպես հոգեբան վերլուծենք այսօրվա մեր հասարակության հոգեբանական վիճակը, ինչի հետ է բախվել հասարակությունը, որ մի տեսակ իր հայկականությունից մի տեսակ հետ է քաշվել։ Ուրեմն ցեք դուք ասացիք 2 տարվա մասին, ես մի քիչ ավելի հետ կգնայի։ Այս ցնցումները, նաև հոգեբանական իմաստով, հասարակական լայն մասշտաբներով ցնցումները ավելի վաղ են սկսվել, 4 տարի առաջ հաստատ։ Այսինքն այս ուրեմն իզդագաղների հեղափոխություն եմ ասում դրանց, թուրքական հեղափոխություն, դա առաջին մեծ ցնցումն էր, որը գիտեք իր մեջ խայծ ուներ, մարդիկ ներգրավվեցին, բայց շատերը միանգամից հասկացան ինչ է կատարվել, կային մարդիկ, ովքեր արդեն հասկանում էին ինչ է կատարվում, բայց հնարավոր չէր այդ հեղեղի առջև, ուրեմն կանգնեցնել հեղեղը, ինչ հասարակության ինչ որ մի հատվածը կամաց-կամաց հասկացավ, բայց այդ 2 տարի առաջը պատերազմը արդեն բավականին մեծ ջրբաժան եղավ, շատերը միանգամից ստապվեցին, ինչ կատարվեց, ստապվեցին ինչ իմաստով, մեծ հոգեցնցում ապրեցինք, ցավ անտանելի էր, անսպասելի, մանավանդ հաշվի առնելով, որ իրականությունը մեզնից թաքցնում էին, որ միջև ես ասում են հաղթում են, մարդիկ հավատում են, մարդիկ ուզում են հավատալ, որովհետև գիտեք մենք իներցիայով պատրաստ էինք հաղթանակի, մենք հաղթող էինք, որքանով էինք գնահատել մեր հաղթանակի արժեքը, որքանով չէինք գնահատել, այնուամենայնիվ մեր մեջ արդեն նստած էր, որ մենք անընդհատ լուրեր ենք չէ՞ լսել, ասենք
Չորս բանը դիվերսիոն հարցակում եղավ, մերոնք ետ մղեցին, այո, այսպես պատասխան տվեցին, ուղարկեցին իրենց նախկին դիրքերը, այսպես մենք դրան սովոր էինք եւ միսակ մենք սպասում էինք դրան, դրա համար այդ հաղթում ենք այդ ուրեմն այդ սատախոսությանը, ժողովուրդը հավատում էր, մանավանդ որ երբ դու ուզում ես հավատալ, ընդ որում այստեղ նաև բացահայտվեց, որ այստեղ ըստ էության մենք իսկական իմաստով պատերազմի հետ գործ ունենք։ Չգիտեմ որքանով է հարիր պատերազմի հետ կապված ազնիվ կամ անազնիվ արտահայտություններ օգտագործելը, բայց գիտեք, պատերազմն էլ պիտի ազնիվ լինի, հա, այսպես տղամարդու պես զինված ուրեմն ուժերը դա երկու երկրների պիտի կանգնեն իրար դեմ դիմաց, մենք կռով ենք տեսնեն, ուժեղը հաղթի թույլը պարտվի, բայց ավաղ դա ազնիվ պատերազմ չէր, սա անազնիվ ձևով կազմակերպված նենք դավադիր ուրեմն կռիվ էր, որտեղ սա սպանդ էր, սա ցեղասպանական ակտ էր, հիշենք ուրեմն ցեղասպանությունը, արդեն 115 թվի և 15 թվի ինչ-որ մի այսպես սիմվոլիկ սահմանագից է, ուրեմն ավելի երկար է տևել, ավելի վաղ, ավելի ուշավարտվել, ինչ արեցին է ցեղասպանական ակտի առաջին քայլերից մեկը, որը ներ տանել տղամարդկանց, ոչնչացնել տղամարդկանց, այն ժամանակ էլ չէ, տարան իբրև զորակոչեցին, տարան մեր հայ տղամարդկանց ոչնչացրեցին, կանանց մեծերին, երեխաներին թողեցին անօգնական առանց տղամարդկանց ըստ էության, հիմա էլ նույն տրամաբանությունն է, գիտեք, աշխատում, տեսեք, երիտասարդ սերնդին տարան կոտորեցին, զինվորականության այսպես խեղճացրեցին, հարվածներ հասցրեցին, արժեքները, այդ հերոս զինվորական այդ կերպարը, որը իր մեջ շատ լուրջ սիմվոլիկա է պարունակում, հա, այսպես թիկունքի, անվտանգության սիմվոլիկա, իրենք հետ եկան, դրա համար եմ ասում, աղետը ավելի շուտ է սկսվել, իրենք հետ եկան, սկսեցին այդ սիմվոլների հետ աշխատել, իսկ խորհրդանիշը մարդու եկան աշխարհի համար, հսկայական նշանակություն ունի, գուցե անտեսանելի, շոշափելի չի գուցե, բայց շատ խորքային նշանակություն ունի, սրանք օգտագործում են սիմվոլիկան, շատ լավ են օգտագործում, բայց ես ուղղակի որպես այսպես փոքրիկ դիտարկում ասեմ, որ սրանք կատարողներ են, այն ովքեր որ լավ հասկանում են սիմվոլիկայի իմաստը, այդ ճիշտ աշխատելու իմաստը, հա, հասարակության հետ ոնց անեն, որ ոգին կոտրեն, խեղճացնեն, արժե զրկեն, իրենց տերերը այդ մեխանիզմները շատ լավ գիտեն, սրանք ուղղակի այսպես ասեմ ռոբոտային ձևով կատարողներ են, իրենց հենց այդպես էլ հարկավոր է, որովհետև եթե դու ինքդ արժեքների կրող ես, դու երբեք թելադրանքների չես տրվում, դու գուցե ինչ-որ մի պահի հապվես, ինչ-որ խայց կուլտ ես, բայց դու միանգամից հասկանում ես, թե ես իմ ձեռքերով ես ինչ են ուզում անել, պարզվում է սրանք, սրանց համար թույլատրելի է, հա, իրենց այսպես բարոյական իմաստով, հա, բաներ կա, մարդն ասում է, ես ինձ թույլ չեմ տա, հա, ասենք այսպես բանն անել, սրանք այն մարդիկ են, ովքեր իրենց թույլ են տալիս, թույլ են տալիս եւ այսպես ինքնասիրահարված ապրում են, բայց վերադառնալով ժողովրդի հոգեվիճակին, ասենք առհասարակ շատ ծանր հարվածներից հետո մարդիկ ընկնում են մեղամաղթության մեջ, այդ մեղամաղթության, այդ ծանր վշտի հոգեվիճակը ժամանակ և կենսա ուժեր է պահանջում, հոգեկան ուժեր է պահանջում, որպիսի մարդիկ նորից շտկվեն, նորից զգան կյանքը իրեն դաժան փոփոխություններով, այդ նոր վիճակով, և ես ինչ-որ չափով նորմալ եմ համարում, որ ոչ թե նորմալ, այլ հասկանալի եմ համարում, որ պատերազմից հետո իսկապես մարդիկ մի տեսակ լռեցին, կոտրվեցին, մենք այսպես այրվում ենք, վառվում ենք, տեսեք, այսքան զոհեր, այսքան կորուստներ, հայրենիքին այսպիսի հարվածներ, ոնց են լռում, ոնց են լռում, բայց եկեք մենք հոստովանենք, որ արդեն հիմա, օրինակ այս վերջին շարժումը, հենց դա է ցույց տալիս, որ կա մի ազգային կորիզ, ազգայնականությունը, ուրեմն հայկականությունը իր մեջ կրող մի կորիզ կա, տարբեր սերունդների ներկայացուցիչներ, սկսած ծերերից մինչև երեխաներ, ովքեր արդեն շտկվել են, արդեն ոտքի են կանգնել, բայց ավաղ ցավոք սրտի այդ սև ձեռքը էլի աշխատում է, անընդհատ մենք տեսնում ենք, որ հենց որ ժողովուրդ ուզում է հավաքվել, ոտքի կանգնել, էլի ինչ որ
աշխատանք է տարվում եւ շատ մարդիկ հայցակուլ են տալիս։ Ես հիմա դրանց ականատեսն ենք մենք հենց հիմա։ Իսկ ժողովրդի մեջ հայկականության եւ առհասարակ արժեքային համակարգի այդ գահավիժումը մենք տեսնում ենք, այս դեպքում արդեն ասենք ավելի վաղ տարիներ շարունակ հազանգել ենք, ասել ենք, այ 88-ի ժողովրդի մեջ այդ արժեքները արդեն վերականգնված էին տարիների, երկար տարիների պատմական այդ կուրուսների, այդ ցավը կարծեք թե դարձել էր մտածողություն, հասկանալի էր դարձել, արժեքներ ազգային վերականգնվել են, դրա համար մենք ունեցանք 88-ի այդ քան ազնիվ պորտկոմը, բայց ընթացքում մեր հետ այդպես անտեսանելի ձևով աշխատեցին եւ հնարավոր դարձավ մեզ մոտ ավաղ գունավոր հեղափոխություն անել։ Տիկին Նարչադյան, այսպիսի նաեւ տեսակետ կա հասարակության մեջ տարածված, որ դուք եւս ձեր խոսքում նշեցիք, հիշեցիք 2015 թվականի ցեղասպանությունը եւ զուգահեռ տարակ այսօրվա իրավիճակի հետ։ Հասարակության մեջ կա այսպիսի մի տարածված տեսակետ, որ մենք 2015 թվականի ցեղասպանությունից հետո չկարողացանք մեր մեջ այդ զոհի հոգեբանությունը կարողացանք այսպես վերապրել, նոր եւ հենց այդ զոհի հոգեբանությամբ շարունակեցինք ապրել եւ նորից նոր կրկին նոր հարված եւ նորից չկարողացանք այդ զոհի կարգավիճակից դուրս գալ։ Եվ թերևս նաեւ սա է պատճառը, որ մենք այսպես չենք կարողանում կրկին մեզ վերագտնել եւ հասկանալ, թե իրականում ինչ աղետի հետ ենք բախվում։ Դուք որպես հոգեբան կիսում եք արդյոք այդ տեսակետը։ Տեսեք, հարցը շատ հետաքրքիր ու կարևոր հարց է։ Ուրեմն մենք փորձենք հասկանալ փաստերը։ Եթե ինչ-որ մեկի հետ կամ ինչ-որ մի խմբի հետ, հասարակական, ուրեմն սոցիալական խումբ, ազգն էլ էսի մի խումբ է, հա, սոցիալ-հոգեբանական խմբի մի տեսակ է, այդպիսի աղետ է պատահում, հա, երբ այդ մնա էթնոցիդի աղետը, ցեղասպանության աղետը, ուրեմն փաստն այն է, որ մենք հայտնվել ենք զոհի կարգավիճակում, կա դահիճ, կա զոհ, կան նաև երրորդ կողմ, դրանք կողքից դիտողներն են։ Այս ամբողջ պատմության մեջ երեք ուղակի մասին է խոսվում, հա, սոցիալական հոգեբանության մեջ։ Հիմա այո, մենք պիտի այդ փաստը արձանագրենք, մենք զոհի կարգավիճակում ենք եղել, բայց կան զոհի տարբեր տեսակներ, այստեղ է խնդրի էությունը, հա։ Փաստը այն է, որ այո, մենք զոհ ենք, օրինակ ես համարում եմ, որպես հայ ազգի մի մասնիկը, իմ ազգի մի մասնիկը, այո, ես զոհի կարգավիճակում կամ եղել եմ, բայց զոհի տարբեր տեսակներ կան։ Կան զոհեր, որոնք միանգամից այնքան են տապալվում, այնքան են ընկճվում, որ իրենք այ իսկական իմաստով զոհ են դառնում, չկա պայքարի մղում, ինքնագնահատականը ընկնում է, հավասարվում է հողերին, ու էլ չի բարձրանում, եւ այստեղ նույնիսկ տեղի ունենում մի շատ հետաքրքիր հոգեբանական երևույթ, որ կոչվում է հոգեբանական նույնացում ագրեսորի հետ, դահիճի հետ։ Այդ որ ասում են Ստոկհոլմյան սինդրոմ եւ այլն, հիմքում այս մեխանիզմն է դրված, որ գիտեք ինչ, եթե ինքը այդքան ուժեղ էր, որ ինձ այսպես տապալել է, հա, ջարդ ու փշուր է արել, արի կլինի ես գնամ դեպի ինքը, իրեն լավ ծառայեմ, հա, իր կողմն անցնեմ, որպեսզի ես նորից զոհ չդառնամ։ Այս շերտը մենք այսօր էլ ենք տեսնում։ Սրանք օրինաչափություններ են, հոգեբանական օրինաչափություններ, գիտական օրինաչափություններ են։ Սրա վկան ենք մենք նաև այսօր, որովհետև հիմա էլի գենոցիդալ երևույթներ են մեզ հետ տեղի ունենում, հայրենազրկում, չէ, մարդիկ չեն կարող իրենց, սրանք լիվ գենոցիդին բնորոշ, ցեղասպանություններին բնորոշ կարևոր կետեր են, որ մեզ հետ տեղի են ունենում։ Եվ մենք տեսնում ենք զոհի այդ տարբեր տեսակներ էլի։ Մի մասը այս զոհն է, որ դե լավ թուրքերի հետ առևտուր կանենք, դե հերիք է էլի այս թշնամությունը, հասկանում եք, տնաբույթ ինչ-որ մի հատ փիլիսոփայական բան են ստեղծում իրենց համար, որ իրականության հետ ընդհանրապես կապ չունի, և իրենք ըստ էության թնդանոթի միս են դառնում այդ նույն ագրեսորի համար։ Առաջին հերթին այդ տիպի մարդկանց ոչ չհասնում են, հասկանում են, չեն նայում, որ ինքը դավաճանել է, իր կողմն է անցել, ասում է, քե շատ եմ սիրում, ես քո կողմից եմ, իմ ազգը լավը չի վատն է, հասկանում եք, նրա օտարի համար, եթե դու այս ազգին ես պատկանում, վերջ, համահարտեցման մեխանիզմ գոյություն ունի։ Հիմա, բայց կա նաև զոհի մեկ ուրիշ տեսակ, այս արժանապատիվ տեսակն է, որ ինքը, այո, այդ ուժեղ հարվածից հետո կարողանում է շտկվել,
մեջ քողը եւ արդեն իր մեջ ուրեմն ինչ ու մի հատ կրակ է սկսում վառվել, որ ինչպես կարելի է, եւ ինքը սկսում է պայքարել, բայց մենք այսօր այդ արժանապատիվ զոհի տեսակի հետ շատ քիչ են կարերեսվում։ Քիչ է, քիչ է։ Սա ինչի հետևանք է։ Սա, գիտեք, տարբեր գործոնների հետևանք է։ Նախ հենց մի գործոններից մեկը մեր հիշատակածն է, արժեքային համակարգի անկում։ Տարիներ շարունակ մեր վրա աշխատել են, որպեսզի մեր արժեքային համակարգը ուրեմն անկում ապրի։ Ես պարզ օրինակ բերեմ։ Հայրենասիրության գաղափարը նույնացրել են գավառամտության գաղափարի հետ։ Սա ինչ է, սա մեծ ագույն արժե զրկում է։ Ես չգիտեմ ինչու, ասենք ամերիկացին, որ հայրենասեր է, դա լավ է, կարելի է, գավառամիտ չի, հա, բայց որ հայը հայրենասեր լինի, նույնիսկ շատ այսպես արժանապատիվ մարդիկ հիշում են, ասում են, չէ, չի հանկարծ չմտածեք, որ ես հայրենասեր եմ, հա։ Իս ինչի մասին է խոսքը, հայրենասիրությունը էլի ի՞նչ վատ բան է, որ դուք ուսափում ես, ու հաճախ գիտեք բերում են ուրեմն մի այսպես հայտնի մի հատ նախադասություն, ասում են հայրենասիրությունը ստահակի վերջին ապաստանն է, եւ արտահայտություն կա, չէ, ստերեոտիպիկ սենց ասում են, ես փորձեցի խորամուխ լինել, էլի թե ես ինչ արտահայտ, մեկ ասում են կանտն է ասել, մեկ ասում են տոքստույն է ասել, պարզվեց, որ ես արտահայտությունը ասել է անգլիացի հայրենասեր Ինս Ջոնս, ամենը չեմ հիշում, իրենց ուրեմն մշակութային քաղաքական գործիչ ընդ որում իր երկրի մեծ հայրենասերը, եւ գիտեք ինչ իմաստով է ասել, այո, այդ արտահայտությունը ինքը ասել է, բայց ասել է հետեւյալ իմաստով, որ եթե դու ոչ մի արժանիք չունես, հա այնպիսի մարդ ես, որ այդպես արժանիքներից զուրկ ես, բայց եթե քո մեջ ընդամենը գոնե հայրենասիրության նշույլ մնացել է, ուրեմն քեզ դեռ կարելի է մարդ համարել։ Հասկանում եք, ես իմաստով է ասված։ Իսկ մեր օտարասերները, մեր պոտենցիալ եւ ուրեմն իրական դավաճանները, գործնականում դավաճանները, այս խոսքը բերում են որպես, չգիտեմ, ինչ որ մի հատ իմաստով խոսք, առանց հասկանալու, թե ինչ կոնտեքստում է դա ասվել։ Ես ինչու եմ այս երկարուձիկ պատմությունը պատմում։ Օրինակ հայրենասիրության նման արժեքը վարկաբեկվել է, արժեքների կորուստ, եւ չմոռանանք, որ ճշնամին նստած չէ, եւ տեսանելի ձևով, եւ անտեսանելի ձևով մեզ հետ աշխատում է։ Վերջին օրինակը բերեմ, թե ոնց։ Օրինակ, տեսեք, այս դիմադրության շարժումը։ Անձամբ ես անընդհատ փողոցում եմ, որովհետեւ համարում եմ, որ ես պարտավոր եմ այն իմ ասած առաջին զոհը չլինել։ Ես երկրորդ տեսակի զոհն եմ, որը հաղթող զոհ է, Միչայլոց Արցախյան առաջին պատերազմը մեզ արդեն հաղթող դարձրեց, մենք կարողացել էինք լավել հաղթահարել զոհի հոգեբանությունը, այդ որ հավատացինք այդ հաղթումենքին, որովհետև մենք արդեն զոհի հոգեբանությունից դուրս էինք եկել, մենք հավատում էինք, որ մենք կարող ենք հաղթել, այս բանն է աշխատել, հա, օրինաչափությունը։ Հիմա վարկաբեկում են ընդդիմությանը, վրանները հավաքեցին մի հատ վայնասում, վրանով էր սկսվում ու վերջանում, տեսեք մենք ինչի համար էինք փողոց դուրս գալիս, այսինքն տեսեք, հիմա խնդիր կա վարկաբեկել ցանկացած ընդդիմադիր շարժում, եւ դա ինչ-որ չափով հաջողվում է, շատ հայրենասեր մարդիկ նստել են տանը, նստել են տանը, որ ի՞նչ, դուրը չի գալիս, առաջարկություններ ունես, ինչ-որ վրիպումներ ես տեսնում, գնա առաջարկի, դու ինչ-որ բան ինքդ կազմակերպի, եթե կարող ես, թե չէ նստել տանն ու նվնվալը, դա արդեն դառնում ենք այն մյուս տեսակի զոհը, առաջին տեսակի զոհն ենք դառնում, ինչը շատ վտանգավոր է։ Նշեցիք, որ սկսվեց գեներալիտետի արժեզրկում, զինվորականների արժեզրկում, հարցս հետևյալն է, որպես արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, չեք կարծում, որ նույն այդ զինվորականների հարժեզրկման մեջ նաև որոշ զինվորականներ են իրենց կեցվածքով, իրենց վարք ու կանոնով նպաստել, որպիսի հասարակության մեջ գնալով սերմանվի, որ զինվորականը կաշառակեր է, զինվորականը կոռուպցիոներ է, զինվորականը մեծահարուստ է, հրամանատները ամրացնելու փոխարեն նա իր առանձնատներն է ամրացնում, հա, այսինքն մենք ունենք ու ունեցել ենք շատ իսկապես հայրենասեր զինվորականներ, ինչպիսին օրինակ
ես շատ եմ նրա մասին խոսում, ինձ շատերը հիմա գուցե քննադատեն, որ ինչու հենց նրան, օրինակ Կարեն Ջալավյանը, ով ինքը իր տեսակով հենց զինվորական է, եւ եթե մենք ունենայինք նրա նման զինվորականներ, եթե մենք ունենայինք նրա նման զինվորականներ շատ-շատ, գուցե այս իրավիճակը չկարողանայինք։ Ուրեմն տեսեք, որպեսզի դու կարողանաս լավ ներածել հասարակության վրա, եթե դու ինչ-որ բացարձակ միացուտ ես ասում, մարդիկ քո հիմար չեն հավատում ու վերջ։ Հիմա որպեսզի դու կարողանաս ներածել, դու պիտի հենվես մի հատ պստիկ ճշմարտության վրա, այո, գոյություն ունեցող ինչ-որ փաստի վրա։ Մենք բոլորս էլ այսպես փակաչկերով չենք ապրում, մենք գիտենք, որ ուրեմն շատ ու շատ խոցելի բաներ եղել են նաև այդ զինվորականության շերտի մեջ։ Նույնիսկ այնպեսի, ասենք, մարդիկ, ովքեր լավ ներդրում ունեցել են իսկապես մեր հաղթանակների մեջ, բայց մեկ էլ տեսնում ես, որ իսկապես, չգիտեմ, իրենց իրենց կենց աղանայելու, եւ այլն տեսնում ես, որ ինչ-որ մի բան կարծես թե այն չի։ Եվ որպեսի կարողանան ճիշտ աշխատել, տեսեք, պիտի մի հատ խայծ ունենան, որ մարդիկ ասեն, դե ճիշտ է ասում, էլի։ Տեսեք, այսպիսի մի հատ էֆեկտ կա հոգեբանության մեջ, կոչվում է լուսապսակի էֆեկտ, օրիոլի էֆեկտ է կոչվում։ Լուսապսակի, օրիոլի էֆեկտ է կոչվում, որը շատ նման ձևով աշխատում է, հա, այստեղ։ Եթե դու ինչ-որ մի հատ հատկություն ես տեսնում մարդու մեջ, ասենք մի հատ լավ հատկություն ես տեսնում, կողքից անկախ քեզնից դու դրան ավելացնում ես էլի մի հատկություն, էլի մի լավ հատկություն։ Օրինակ ասենք, եթե գեղեցիկ է, ուրեմն բարի է, եթե բարի է, ուրեմն, չգիտեմ, էլի ինչ-որ այսպես հատկություններ, եւ այսպես հովհարի նման բացվում է, հա, այսպես օրիոլի լուսապսակի նման։ Հիմա եթե մարդուն ինչ-որ մի հատ վատ հատկանիշ ես դու վերագրում, կողքից արդեն մի հատ ուրիշ վատ հատկանիշ, ուրիշ, ավելի հեշտ է դառնում այդ բացասական, ու ինքը դառնում է մի հատ մեծ բացասական կերպար, ինչ-որ այսպես դիվային, ինչ-որ մի բան է էլի դառնում։ Հիմա այս մեխանիզմները օգտագործում են, հասկանեք, գրագետ են աշխատում, նորից եմ կրկնում, իսկ տերերն են գրագետ, իրենք կատարողներ են, լավ կատարողներ են ռոբոտային ձևով, այ հենց հենվում են ինչ-որ ճշմարտությունների վրա։ Այո, իհարկե կան բացառիկ նվիրյալներ, դուք բերեցիք, ուրեմն, ինձ համար, չգիտեմ, շատ հարգարժան, ուրեմն, զինվորական, իսկական զինվորականի կերպար, ուրեմն, Ջալավյանի օրինակը, ես կարող եմ ավելացնել, էլի, օրինակ, ասենք, այնտեղ Արարատ Մելքումյան կան, կան մարդիկ, մենք, եւ գիտեք, պատերազմի սկզբում մերոնք ուրեմն շատ լավ են կռվել, հայ ռազմիկը լավ կռվող է, բայց եթե դու թիկունքս դավաճանված ես, մարդիկ այսպես չեն հասկանում, հա, կառավարումն էին իրենք բան արել, այսպես ձեռքից դուրս էր եկել, էլի խախտել էին կառավարման համակարգը, դրա համար մենք ունեցանք այն, ինչ ունեցանք։ Մի խոսքով, այո, հենվում են այդպիսի ուրեմն երևույթների վրա, և վարկաբեկում են ամբողջը, այդպես ավելի հեշտ է վարկաբեկել ամբողջը, իսկ այդպիսի տարրեր, այդպիսի, չգիտեմ, թուլություններ, բարոյականությունից դուրս ինչ-որ կոռուպցիոն եւ այլն եւ այլն, իհարկե եղել են, հիմա ընդհանրապես այսպես ծլում ծաղկում է, գուցե գիտեք, ինչ-որ մակարդակում, ասենք, կաշառակերության, օրինակ ինչ են ասում, ասում են ճանապարհային ոստիկանները հիմա ման չեն վերցնում, չեն վերցնում, բայց քո ամբողջ բանը, հա, մի հատ բյուջետես ինչ արինում, դու տեսնում ես, կամ կոռուպցիան արդեն այնքան աչքծակող վիճակում է, որ ուղղակի չես կարող չտեսնել, այնպես որ այս մարդիկ ճիշտ են աշխատում, մարդիկ այսպես հաշտվել են իրականության հետ եւ շարունակում են, գիտեք, այն առաջին տեսակի զոհի կարգավիճակով ապրել ու իրենց համար շատ գոհ ու երջանիկ ապրում են։ Ես նորից պիտի արժեք բառը օգտագործեմ, գիտեք, եւ մարդկանց մեծ մասը կոնֆորմիստներ են, մարդու եկան աշխարհը այնպիսին է, որ նույնիսկ այդպիսի վշտի հաղթահարման ուժեր մարդու մեջ դրված են, եւ դա լավ է, որ դրված է, բայց տեսեք, եթե այդ կորուստի արժեքը եւ այն ձեռքբերումները, հա, այսպես ասենք,
նյութական տեսքով, դրամական տեսքով, եթե դու տեսնում ես, որ քո կորուստը կարողանում է իր կորուստը մարդը ծածկում է դրամականով եւ հաշտվում է, ասում է դե ճակատագիր է, ուրեմն այդպես էլ պիտի լիներ եւ այլն ինչ որ բաներ է գտնում հա ինքներին արտարացնելու համար։ Դու ես ուղղակի շատ տխրում ես, որ մարդը տես արժեքային իմաստով ինչ աստիճանի անկում է ապրած, որ այդպես է մտածում։ Գիտեք, լավ է, որ հաղթահարում են, որովհետեւ վիշտը չհաղթահարելը մարդու համար շատ ծանր բան է, բայց սա այլ խնդիր է, այլ խնդիր է, և նույնիսկ բարոյական անկման, արժեքային անկման մասին է խոսում ցավոք սրտի։ Հետո, տեսեք, հանգիստ ապրում են նաև, որովհետև ես նորից կրկնեմ, այդ եղերի տարիներին այդպես է եղել, իրենց թվացերը, թե իրենց չի հասնելու, իրենք լսել են, ասենք, որ ինչ-որ մի բնակավայրում կոտորում են, իրենք մտածել են, որ դե երևի ինչ-որ մի բան կա, ինչ-որ մի պատճառ կա, հա, և մտածել են, որ սա իրենց չի վերաբերելու, հիմա նույն բանն է, այդ տեսեք մարդիկ մտածում են, լավ, ուր հասնեն թուրքերը մինչև, որ օրինակ Երևանում նստած, չգիտեմ, մեկ այլ բնակավայրում, որ սահմանից մի քիչ հեռու է, ախր մեր երկիրը այնքան փոքր է, որ գրեթե բոլոր բնակավայրներն էլ սահմանամերձ են, բայց չենք։ Փոքր երկիր է, հիմա էլ կորցնում։ Հիմա ինչ միջից պատուհանից դուրս նայեն թուրքին չտեսնեն, չեն հասկանալու, որ թուրքը Հայաստանում է։ Թուրքը Հայաստանում է։ Հայաստանի Հանրապետությունում էլ Արցախի մասին չի ասել։ Այնպես որ այս զգացողությունը, սա իրականության ժխտում է, որը պաշտպանական մեխանիզմ է, երբ մարդու հետ ինչ-որ այսպես հոգեցունց իրադարձություններ են պատահում, հա, ստրեսային ինչ-որ բաներ են պատահում, այս իրականության ժխտման մեխանիզմը փոքր մասշտաբներով երբ աշխատում է, սա օգտակար մեխանիզմ է, հա, այն որ ասում են դե բանի տեղ մի դիր, հա, այսպես ինչ-որ կամ չգիտեմ ուրիշ բանի մասին մտածի, դե լավ, հիմա եղել է, դրանք մեխանիզմներ են, որ մարդկանց օգնում են, բայց երբ այս մեխանիզմները շատ այսպես մեծ չափով են աշխատում, սրանք ինչ են անում, նպաստում են, որ մարդը կորցնի իրականության զգացողությունը և ինքը ուրեմն թիրախ դառնա։ Հիմա մեր հասարակության մի մասի մոտ այս մեխանիզմն է, ինքը չի տեսնում տեսադաշտում, իր համար չկա, գոյություն չունի, մինչև տեսադաշտը մտնի, նոր կտեսնի, հասկանում եք, այս իրողություններն են ինչ որ իմաստով, հոգեբանական իմաստով բացատրելի են, հասկանալի են, բայց նաև շատ ուրեմն դրամատիկ են, ողբերգական են, որովհետև մեր թշնամին իր դարերի իղձերը իրականություն է դարձնում մեր ձեռքով, մեր արյան հաշվին, մեր հայրենիքի հաշվին, և այն մարդիկ, ովքեր այսօր այդպես լուռ նստած կամ թեկուս քննադատում են իրենց բազմոցներին նստած, ոչ մի բան չեն անում, չպետք 44 օրը պատահ, հա, միայն քննադատում են, ով ինչը սխալար է, ինչը ոնց լիներ, որ լավ լիներ եւ այլն, իրենք ըստ էության նպաստում են այս դաժան ծրագրին, որը իրականացվում է մեր հայրենիքի հետ։ Տիկին Նաչադյան, եթե մեկ բառով կամ մեկ նախադասությամբ բնութագրեք այսօրվա մեր հասարակության հոգեբանական վիճակը։ Ընդհանուր առմամբ, մանավանդ Արցախից եմ գալիս, մենք դեռ կարդալ ընդհանուր առմամբ ես որոշակի շարժ և արթնացում տեսնում եմ, տեսնում եմ, դա հուսադրում է, բայց ընթացքը դանդաղ է, իրադարձությունների այն հորձանուտը, այն արագությունը, որով թշնամին է աշխատում, դա ուրեմն համաչափ չէ, ադեկվատ չէ այն արագության, այն տեմպի հետ, որով մենք ուրեմն փորձում ենք արտանալ ու զգալ իրականությունը, սա շատ վտանգավոր եմ համարում, ուրեմն պետք է փորձել բոլոր հնարավոր լծակները օգտագործել, որպեսզի արտնացման պրոցեսը ավելի արագ լինի, այդ տեսեք, որ ասում եմ թշնամին աշխատում է, որպեսզի նորից վարկաբեկում, նորից եւ այլն, իրենք շատ լավ հասկանում են, որ ոտքի կանգնեն, եթե հայերի այսպես ավելի մի մեծ շերտ, իրենք ուրեմն շատ հնարավոր է, որ իրենց ծրագրերը, ոնց որ ասում են, հայոց լեռներին բախվեն ու ջարդուփշուր լինեն, դրա համար ամեն ինչ անում են ու ինչ-որ չափով հաջողվում է, հա, ինչ-որ բաներ կոտրել, ինչ-որ թափ կոտրել և այլն, արթնանում է ժողովուրդը, բայց դանդաղ է, իսկ այդ դանդաղկության մեջ կան լուրջ վտանգներ, պետք է ավելի արագ ստապվել։
Տիկին Նարչադյան, նաև տեսեք, ցավը վիշտը դուք ասացիք յուրաքանչյուրը մի կերպ է դա տանում, հա, հաղթահարում, ինչ է կատարվում մարդու հետ, երբ մի մարդ ցավը ցավից ավելի ուժեղանում է, ավելի բարիանում է, ավելի այսպես փորձում է այն ցավը, որը ինքն է ապրել, հանկարծ շրջապատը նույն ցավը չապրի, բայց մենք տեսնում ենք նաև հակառակ պատկերը, երբ մարդը շատ մեծ ցավ է տարել, մեծ կորուստներ է ունեցել, եւ նա իր այդ կորուստի ցավը ցանկանում է, որ ամբողջ շրջապատը դա այդ նույն ցավը ապրի, այդ նույն հարվածները ինքը ստանա, հա։ Ինչ է կատարվում, ինչ է կատարվում այդ երկու մարդկանց մեջ, հա, հոգեբանական ինչ առանձնահատկությունների հետ ենք մենք բախվում այդ երկու այսպես օրինակներում։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Ասեք, մարդը շատ բարդեյակ է, ախո շատ բարդ է մարդու հոգեկան աշխարհը, ինչպիսի ներքին հակասականություններ կան, զարգացման տարբեր ուղղություններ կան, այդ ձեր հարցի պատասխանը ես կարող եմ տալ ելնելով անձի բարոյական զարգացման այդ խնդրից, հա, պրոբլեմից։ Տեսեք, բարոյական զարգացման էլ տարբեր մակարդակներ կան, ավելի ցածր բարոյական հասունության մակարդակում է գտնվում մարդը, այնտեղ նույնիսկ հաշվարկված է 3 մակարդակ կա, 6 փուլ կա, ամեն մեկի իր յուրահատկություններով, կամ ձևեր, որոնցով կարելի է ստուգել մարդը բարոյական հասունացման ինչ մակարդակում է գտնվում, կա բարոյական տհասության երևույթ, հա, կամ ինչև սրբերին ուրեմն հասնող, որ դա ինչ-որ հատուկ է այդ մարդի ամբողջ պատմության ընթացքում հասել, մենք մեծ մասամբ միջին մակարդակի վրա ենք գտնվում։ Տեսեք, եթե մարդը բարոյապես հասուն է եւ իր հետ ուրեմն այդպեսի ծաղաներ, ուրեմն դժբախտություն է պատահել, ասենք մոտ հարազատի կորուստ, նաեւ այդ ինտելեկտուալ զարգացման հարց կա, վերջին հաշվով ասենք կողքիդ մարդը մեղավոր չէ, որ քեզ հետ պատահել է դժբախտությունը, ասենք եթե դու զավակ ես կորցրել, հիմա ի՞նչ, հարևանդ կամ ծանոթ էլ իր զավակը կորցնի, որ դու հանգստանաս։ Ցավոք սրտի բարոյական շատ ցածր մակարդակի վրա գտնվող մարդկանց մոտ կարող է այդպիսի ռեակցիաներ առաջանան, որովհետև այդպիսի դժբախտություններ պատահում են բարոյական զարգացման տարբեր մակարդակի վրա գտնվող մարդկանց հետ։ Հա, եթե քո բարոյական հասունացումը ցածր մակարդակի վրա է, դու կարող ես չարանալ ամբողջ աշխարհի վրա, ագրեսիվ դառնալ, ուզենաս, որ այդ քո ցավը բոլորն էլ ապրեն, հա, իսկ ավելի բարձր հասուն մարդը կարողանում է, հա, իրեն այսպես ավելի հավաքել, հասկանալ ինչը, ինչը, եւ նույնիսկ դա է կարող ավելի բարի դարձնել։ Օրինակ, ես կան այդպիսի մարդիկ, հա, թե կս պատերազմում զավակ կորցրած մարդիկ, որ կանայք, որ սկսում են աշխատել բանակի հետ, գնում են, ասենք, զինվորներին ինչ-որ բաներ, օգնություններ, ինչ-որ մայրականություն են տանում, բայց դրանով սփոփվում են, միայն անիծում են, հա, ու մենք հիշում եմ բան առաջին պատերազմից հետո Արցախում Տիկին Գալյան կար, Տիկին Գալյան ցավոք սրտի մահացավ, գիտեք, ինքը զավակին կորցրել էր, բայց ինքը դարձել էր մայր բանակի համար, ինքը անընդհատ բանակում էր, ինքը բոլոր իր զավակներն էին դարձել, այդպես ինքը կարողացել էր ոտքի կանգնել, հաղթահարել իր վիշտը։ Այդպես է, այսպիսի բաներ կա։ Իհարկե, վիշտը կարող է նաև մարդուն կոտրել ընդհանրապես, կյանքի նկատմամբ ամբողջ ուրեմն հետաքրքրություն, ապրելու կյանքի իմաստը կորցնելու, դա բեր, ուրեմն բարդ է մարդը տարբեր ռեակցիաներ ունենալ։ Տիկին Նարչադյան, ուզում եմ մեր զրույցը ավարտենք Արցախում ձեր շրջակայությունով, նախորդին եք վերադարձել Արցախից, եղել եք Բերձորում, Ստեփանակերտում, Գանձասարում, հա, կուզենամ շեշտը դնենք Բերձորի վրա, որովհետև մենք գիտենք, որ Բերձորը այսպես Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Բերձորը ևս փաստորեն նվիրաբերվելու է Թշնամուն, ինչ դրամադրություններ ունեին բերձորցիները, ո՞նց էին դրամադրված, ինչպես էին ընդունել այդ լուրը եւ ինչ ոգի ունեին առհասարակ Արցախում, ինչ դրամադրվածություն կար Արցախում։ Բերձուրը կարողացել են արդյոք, ինչ կարտագնապ, բնականաբար կարտագնապ, այսպես միսակ մոլորվածություն կար, բայց նաեւ կար զայրույթ, իսկ զայրույթը այդպիսի դեպքերում դեպի կյանքը ուղղված ուժ է, այնպես որ այդ զայրույթը հուսադրող էր,
օրինակ ինձ համար շատ այսպես տպավորիչ էր եւ հուզիչ էր, երբես ուղղակի կողքից լսեցի երկու մի 13-14 տարեկան տղաներ էին հա մերցորսի իրար հետ էին խոսում, ես ուղղակի կողքից այսպես լսում էի, ասում են պիտի բերեն Ադրբեջանի դրոշներն այստեղ, կգնամ կբարենք, հասկանում եք, դասի երեխաների մեջ նույնիսկ այ կար այդ զգացողությունը, ուղղակի շատ ցավալի է, որ ուրեմն քո իշխանությունները քո երկրի զավակներին, հա տեսեք, դուք հուսվեցիք երեխաներին, այդ վիճակի մեջ են դնում։ Այդտեղ ես մի հատ փոքրիկ բալիկի հարցրեցի, ասի, որ մեծանաս, ինչ ես դառնալու, ինքը ասես նախ զինվոր, հետո կտեսնենք։ Այս այ իսկ ընդհանուր արցախցիները, գիտեք, Արցախը այդ աչքիր է, Արցախում իսկապես չու մի հատ աստվածային բան կա։ Միշտ, ես ես անգամ մի քիչ կասկածում էի, միշտ գնում ես Արցախ, թե քո ուսահատություններով, քո վախերով, տագնապներով եւ այլն, այնտեղից մի ցավ ուշ ստացած գալիս ես։ Դուք պատկերացրեք, այս անգամ ես այնտեղից ուշ ստացած եմ վերադարձել, ոչ թե տպավորությունն է, որ մենք պետք է իրենց ուշ տանք, բայց իրենք են մեզ ուշ տալիս, իրենք ուժ են տալիս, գիտեք ինչ, որովհետև այստեղ ոչ թե ես, ասենք, իմ գնահատականներն եմ փոխել, իրադրությունը այդքան ողբերգական չէ, ինչքան ասենք իրականում է, որ գնում ես, տեսնում ես, ասում ես, չէ, ասենք ես շապազանցնում էի, չէ, այդպես չէ, վտանգները կա, ուղղակի ոգին մարդիկ, ուրեմն եկեք օբյեկտիվ լինելու համար, ես ես ասեմ, այնտեղ էլ կար տագնապ, եւ նորմալ է, պիտի լինի տագնապ, այսպիսի իրավիճակում հնարավոր չի, հա, նորմալ չի լինի, որ տագնապ չլինի, իրենք են ունեին այդ տագնապը, բնականաբար իրենք են այնտեղ ապրում, հա, բայց հայրենատնչությունը ավելի դոմինանտ է, բայց կար, ասում են, չի, ասեն, չի կարելի մնա, ասեն, չի մնալու, այսպես սա չի մնալու, այ այս տրամադրությունը կար այդ տագնապի կողքից, ավելի ուժեղ տրամադրություններ, եւ մենք օրինակ անձամբ դրանով վարակված եկել են, եւ մի քիչ ավելի պատասխանատվության զգացումով, որ գամ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ես նաեւ այս ուրեմն հարտակն եմ ուզում օգտագործել, լսեք, հերիքանով նվակ, հերիքա քննադատեք, հա, արդեն նույնիսկ նրանք, ովքեր գիտեն, հա, ինչ է կատարվում, պետք է պայքարել, այ զոհի վիճակից դուրս գալ, եկեք պայքարենք, այստեղ մենակ Արցախի հարցը դրված չի ախր, մենակ Արցախի չի, արդեն Հայաստանի Հանրապետության հարցն էլ է դրված, այսինքն մեր հայրենիքի, հայության հարցն է, իսկ թշնամու համար մենք բոլորս նույնն ենք, հասկանում եք, ես, դուք, այն տանը նստածը, այն որ ուզում է Թուրքի հետ ուրեմն մերձենալ, այդ բոլորս մենք նույնն ենք Թուրքի համար, սա էլ է հոգեբանական օրինաչափություն, համարտեցման մեխանիզմ է կոչվում, այնպես որ եկեք մի քիչ մեր տեղից վեր կենանք, այս մեր ամբիցիաները, մեր ամենամեծ շնամին, այսօր երևի մեր ամբիցիաներն են, ես ավելի խելոք եմ, քան թե մյուսը, ես ավելի կարող եմ, քան թե մյուսը, այն մեկը, ասենք, ինչ-որ բանում վրիպեց, այ ես ուրիշ ձևի կանեի, իրար պիտի օգնենք, թե չէ զոհենք դառնալու բոլորս միասին, բայց չենք դառնալու, ես Արցախից եմ եկել, ոգևորված եմ եկել, եւ ընդհանրապես իսկապես աշխարհակահաղակական իրադարձությունները այնպիսին են, որ նույնիսկ շատ հնարավոր է, որ մենք ինչ-որ մեր ազգային եղձեր կարողանանք իրականացնել, այնպես որ այս հայկականությունը պիտի արթնանա, հայրենասիրությունը բացարձակապես գավառամտություն չէ, հա, եկեք սիրենք մեր հայրենիքը, դա արժանապատվություն է, արժանապատիվ լինենք եւ այսպիսի նույնիսկ մեծ աղետին կարող ենք դիմակայել։ Շնորհակալ եմ շատ, Տիկին Նարչադյան, հետաքրքիր, ոգեշնչող, հատկապես որ Արցախից էիք եկել, արցախյան դրամատրությունները մեզ փոխանցող, եւ մեզ իսկապես այդ ձեր դրամատրությունները, որոնք փոխանցեցիք մեզ, բոլորիս կարծում ցանկացած արժանապատիվ հայի դա պետք է պարտադրի, որ մենք պարտավոր ենք, եթե նրանք կորցնելով իրենց տունը, ընտանիքը, երեխաներին, եթե նրանք կարողանալիքի տակ գտնվելով ուրեմն մենք իրավունք ունենք զիջելու եւ որևէ բան։ Շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ հետաքրքիր եւ դրական զրույցի համար, շնորհակալ եմ ձեզ։